noragun tehnologianer, noragun razmakan tehnika, iev noragun razma artyunaberakan hamalir. Barev dzez aisor, kenerkayasnenk Frantsiayi razma artyunaberakan hnaravorutyunnern u himnakan sparazinutyunnere. Vercheres Frantsiayi artakin gortseri nakharare Yerevanum haytararets, vor ir yerkire patrastvum e voch miayn hyupatosaran batsel Hayastani Syunikhi marzum, naev havastayatsrets, vor Frantsian patrast e razmakan hamagortsaktsyan paymanagir kenkel Hayastani het. În հնարավորություններ ունի ֆրանսիական ռազմական արդյունաբերությունը։ Այն համարվում է աշխարհում լավագույն եւ նորարարական ռազմական տեխնիկա արտադրող պետություններից մեկը։ Ներկայում Ֆրանսիայի ռազմական արդյունաբերության զարգացումը իրականացվում է 2013 թվականի պաշտպանության եւ ազգային անվտանգության սպիտակ գրքում արտացոլված դոկտրինի շրջանակներում։ Մեկ այլ հիմնարար փաստաթուղթ է նաեւ զինված ուժերի շինարարության եւ տեխնիկական հագեցման 2019-ից 2025 թվականների ծրագիրը։ Ըստ այդ փաստաթղթերի ռազմական քաղաքականությունը հիմնված է 3 հիմնական սկզբունքների վրա. ժողովրդի եւ ազգային տարածքի անկախության, պաշտպանություն, միջուկային ուժերով զսպում եւ արագ արձագանք աշխարհակաղակական եւ տնտեսական իրավիճակի փոփոխությանը։ Ֆրանսիական ռազմաարդյունաբերությունն ապահովում է 170,000 աշխատատեղ, ավելի քան 1000 փոքր եւ միջին ձեռնարկություններով։ Նրա արտադրամասերը տեղակայված են զարգացած տրանսպորտային ենթակառուցվածքով տարածքներում, ինչը ապահովում է արտադրության լոգիստիկայի բարձր մակարդակ։ Ռազմաարդյունաբերական համալիրի բոլոր ձեռնարկությունների 1/3-ը գտնվում է Փարիզի մարզում, մնացած մասը գտնվում է Պրովանս, Ալպեր, Լազուրյան Ապ, Բրետան և Ակվիտանիա շրջաններում։ Հրթիռային զենքի առաջատար արտադրողներն են Airbus Defence and Space ընկերության Space Systems ստորաբաժանումը, որը մաս է կազմում Airbus Group կորպորացիայի, դրանք արտադրում են M51 SLBM, Rhein և Vega հրթիռներ, ESMPA թևավոր հրթիռներ, ինչպես նաև օդային և ծովային Scalp EG և Scalp N և Mika դասի ինքնաթիռների հրթիռներ, OT-OT, EcoEd հականավային հրթիռներ, Aster 3015 հեռահար և միջին հեռահարության հրթիռներ և փոքր հեռահարության Mistral ATGM Milan և Erike։ Նույն ոլորտի հիմնական ներկայացուցիչներից է համարվում նաև Thales կորպորացիայի PDA Armeman ընկերությունը, այն արտադրում է լազերային կառավարվող օդ երկիր հրթիռներ Aclois LG, որոնք նախատեսված են Tiger հարվածային ուղղաթիռների համար։ Ֆրանսիական արտադրության շատ տարբեր տեսակի տեխնիկա գոյություն ունի։ Պետք է հասկանալ, ինչը Հայաստանի համար թանկ է լինելու, գնել Ֆրանսիայից և կան ուրիշ երկրներ, որտեղ կարելի է ավելի ինչ-որ ճիշտ բալանսի գնի և որակի ապրանք գտնել, օրինակի համար Հնդկաստանն է այդ երկիրը հիմա, որտեղ կարող է ոչ ամենաառաջին որակի տեխնիկան անվաճառվում, բայց իրա գինն էլ է շատ տարբերվում ու Հայաստանը կարող է քանակ գնել, օրինակի համար, եթե մենք խոսում ենք հրետանից կամ զրահատեխնիկայից, ստեղ երևի Ֆրանսիան օպտիմալ չի, բայց եթե մենք խոսում ենք ավելի տեխնոլոգիական բարձր սիստեմների մասին, օրինակի համար հոպի մասին, հկաոտային պաշտպանության կամ որոշ դրոնների մասին կամ օրինակի համար կոմունիկացիոն սիստեմների մասին, կապի սիստեմների, կառավարման սիստեմների, այնինչը որ արևմտյանը ամենավորակյալն է և չի կարող համեմատվել ուրիշ երկրների արտադրանքի հետ, այդտեղ Հայաստանը կարող է գտնել օպտիմալ գնումները Ֆրանսիայից։ Ամենադինամիկ զարգացող ոլորտներից է նաև ավիացիոն արտադրությունը։ Արտադրական բազայի միջուկը բաղկացած է Dassault Aviation, Safran և Airbus Group կորպորացիաների գործարաններից։ Dassault Aviation Corporation-ը իրականացնում է բոլոր մոդիֆիկացիաների, Rafael և Mirage կործանիչների վերջնական հավաքումը և արդիականացումը։ Բացի այդ, աշխատանքներ են տարվում Nero ծրագրի շրջանակներում արձակողական անօթաչու թռչող սարք ստեղծելու ուղղությամբ։ Ֆրանսիան ունի նաև ուղղաթիռների արտադրություն, սակայն դրանք հիմնականում տրանսպորտային տեսակներ են։ Ֆրանսիական զրահատեխնիկան հատուկ ուշադրության է արժանի։ Դրանց արտադրությամբ զբաղվում են մի շարք ֆրանսիական առաջատար ընկերություններ։
Զրահամեքենաների արտադրության մի քանի տարբերակներ կան, որոնք նախատեսված են ոչ միայն ֆրանսիական բանակի, նաև արտահանման համար։ Արդեն իսկ խոսակցություններ են պատտվում, որ Ֆրանսիան Հայաստանին է պատրաստում փոխանցել դրանց մի քանի տեսակներ։ ՎԱՊ ֆրանսիական զրահափոխադրիչը մշակվել է Ռենոյի և Սավիերի կողմից ֆրանսիական բանակի պատվերով։ ՎԱՊ-ի սերիական արտադրությունն իրականացվում է 1976 թվականից։ Ընդհանուր առմամբ այս տեսակի ավելի քան 5000 մեքենա է արտադրվել տարբեր տարբերակներով, ինչպես հիմնական 2 առանցք շասիի, այնպես էլ 3 առանցքի վրա։ Արտադրված մեքենաներից մոտ 4000-ը ծառայության են անցել ֆրանսիական բանակում, որն օգտագործել է դրանք Փարսի ծոցի պատերազմում, ինչպես նաև մի շարք խաղաղապահ առաքելություններում։ Արտադրվող զենքի և ռազմական տեխնիկայի շարքը ներառում է նաև Լեկլերկ հիմնական մարտական տանկը, զրահապատ մարտական մեքենաները և ինքնագնաց հրետանային ստորաբաժանումները։ Առավիս բազմաֆունկցիոնալ զրահամեքենաները Սեզար ինքնագնաց հաուբիսների արտադրությունը։ Զենքի արտադրության համաշխարհային առաջատարներից Ֆրանսիան, եթե Հայաստանի իշխանությունները կամք ունենան և համարձակվեն հրաժարվել մինչև այսօր գործող մեր երկրի պաշտպանության համար մի շարք համաձայնագրերից դուրս գալ, կարող է դառնալ պաշտպանության համար զենքի իրական մատակարարը։ Առաջիկա հաղորդումների ընթացքում մենք կներկայացնենք ֆրանսիական արտադրության այն զենքերը, որոնք կարող են դառնալ մեզ համար հետաքրքիր։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։